Բարև ձեզ, այսօրվա մեր հաղորդման հերոսը ժամանակին դասվել էր աշխարհի 10 խոշորագույն հայ գործարարների ցանկում։ Սերժ Չուրուկը ղեկավարել է ֆրանսիական այդպիսի գերհսկա արդյունաբերական ձեռնարկություններ, ինչպիսիք են Alcatel-ն ու Total-ը։ Ֆրանսիա կատարած իմ այցը լավ առիթ էր նրա հետ ծանոթանալու։ Սերժ Չուրուկ, իսկական ազգանունն է Չուրուկ ջան։ Ֆրանսիայում հայտնի ինժեներ, բիզնեսմեն, արդյունաբերող, կառավարիչ, գործարար համագործակցության հայ-ֆրանսիական խորհրդի համանախագահ, Ռուսաստանյան AFK Սիստեմա կորպորացիայի վարչական խորհրդի անդամ։ Պարոն Չուրուկ, գիտեմ, որ դուք Մարսելում եք ծնվել, իսկ որտեղից են ձեր արմատները։ Հայերեն դժվար գխոսիմ։ Խնդրեմ, ֆրանսերեն խոսեք։ Mes parents, je suis né à Marseille. Ծնվել եմ Մարսելում, Ֆրանսիայի հարավում։ Երևի գիտեք, որ ցեղասպանության ծանր տարիներին Ֆրանսիա եկած հայերի մեծ մասը հենց Մարսելում էր հաստատվել։ Նախնիներս Ֆրանսիա էին եկել Արևմտյան Հայաստանի Քութահիա քաղաքից։ Հորս ընտանիքը 6 եղբայր եւ 6 քույր է եղել։ Ջարդերի ժամանակ նրանք բոլորը տարհանվել էին։ Եղբայրներից երկուսին սպանել էին։ Մնացածը գաղթական դառնալով ցրվել են աշխարհով մեկ։ Մի մասը եկավ Ֆրանսիա, մյուսը Միացյալ Նահանգներ, միջուղն էլ նույնիսկ Վենեսուելա է հասել։ Մարսելում հաստատվելուց մի քանի տարի անց հայրս ամուսնանալու նպատակով մեկնում է Կոստանդնուպոլիս ծանոթանալու իր ապագա կնոջը, Մաթիլդ Դենդիկյանին։ Մորս ընտանիքը շարունակում էր դեռ Թուրքիայում ապրել։ Նրանք ամուսնանում են եւ միասին տեղափոխվում Ֆրանսիա, որտեղ եւ ծնվում է քույրս, այնուհետեւ ես։ Մենք մանկուց հայկական ոգով ենք դաստիարակվել։ Հայրս վատ չէր վաստակում։ Իր բիզնեսն էր հիմնել, սննդամթերքի խանութ ուներ։ Նրան հաջողվել էր բավականաչափ եկամուտ կուտակել եւ զավակներին լավ կրթություն տալ։ Մեր ծնողները մեր մեջ սերմանել են աշխատասիրություն։ Հայրս եւ մայրս շատ խիստ ու պահանջկոտ են եղել մեր նկատմամբ։ Ամեն հարցում պետք է լավագույնը լինեինք ու հայի պատիվը պահեինք։ Իսկ դա երբեմն շատ դժվար էր։ Ես կարող եմ դատել ձեր ընտանիքի մասին, որ արմատներին հավատարիմ ընտանիք էր, նաև այն բանով, որ ձեզ կրթություն են տվել Վենետիկի Մխիթարյան վարժարանում։ Ոչ, ես եղել եմ Մխիթարյան վարժարանում, բայց կրթությունը ցավոք այնտեղ չեմ ստացել։ Ծնողներս մեզ ֆրանսիական դպրոց են ուղարկել, բայց ես մանկուց միշտ բազմաթիվ հայ ընկերներ ունեի։ Ընտանիքում ընդհանրապես չէինք խոսում ցեղասպանության թեմայով։ Կարծում եմ ծնողներս միտումնավոր մեզ ցեղասպանության մասին ոչինչ չէին պատմում զերծ պահելու համար մանկական ուղեղը դաժան պատկերներից։ Ես իմանում էի տեղի ունեցածի մասին իմ հայ ընկերներից։ Միջնակարգ կրթություն ստանալուց հետո ինձ հաջողվեց ընդունվել Պոլիտեխնիկական ինստիտուտ։ Դա շատ հայտնի եւ հեղինակավոր գիտական կենտրոն եւ ուսումնական հաստատություն էր։ Այդ առիթով ծնողներս շատ էին հպարտանում։ Իհարկե ես նույնպես։ Այդտեղ ինձնից բացի եւս մի քանի հայ ուսանողներ կային։ Հայկական ընտանիքներում ընդունված է, որ որդին սովորաբար շարունակում է հոր գործը։ Ձեր ընտանիքում այդպես չէ, որքան հասկանում եմ։ Oui, mon père avait dans l'idée que Հայրս սրտի խորքում նման փափակ ուներ։ Մեծ ծրագրեր ուներ մեր ընտանեկան բիզնեսի զարգացման հետ կապված։ Ուզում էր ինձ այդ ոլորտում տեսնել։ Սակայն երբ նկատեց ինստիտուտում իմ ցուցաբերած հաջողությունները, հասկացավ, որ ես կարող եմ անել ավելին, քան խանութ ղեկավարելն է։ Ինստիտուտն ավարտելուց հետո կարծեմ 21 տարեկանում ամուսնացա։ Ծնողներս շատ էին ցանկանում, որ հայուհու հետ ամուսնանամ։ Սակայն այնպես ստացվեց, որ կինս լեհուհի է, բայց պսակվեցինք հայկական եկեղեցում, որից հետո կինս մեզպես հայ դարձավ։ Ճիշտ է, թեև մշտապես չենք մասնակցում եկեղեցական արարողություններին, ես եւ կինս երկուսս էլ հայ առաքելական եկեղեցու հետևորդներ ենք։ Որքան գիտեմ, դուք ժամանակին նաև զինվորականի կարիերայի մասին եք երազում։ À la sortie de l'école polytechnique, j'ai choisi Այո, պոլիտեխնիկն ավարտելուց հետո ընտրեցի զինվորական ուղին, բայց ոչ թե որպես զինծառայող, այլ որպես ռազմական ինժեներ։ Զինված ուժեր մտա զուտ այն պատճառով, որ այդ ժամանակ ամենազարգացած տեխնոլոգիաները կիրառվում էին հենց ռազմաարդյունաբերական համալիրում։ Թե չէ առանձնակի սեր չունեի բանակի նկատմամբ։ Որոշ ժամանակ մասնագիտանում էի հրթիռային տեխնիկայի բնագավառում։ Բայց ազգային անվտանգության հետ կապված այնպիսի փակ, խիստ գաղտնի ասպարեզում, ինչպիսին հրթիռային տեխնոլոգիաներն են, դժվար է առաջադիմել մի մարդու,
ում կինը Լեհուհի է։ Դե հասկանում եք, Լեհաստանը այդ ժամանակ կոմունիստական էր, խորհրդամետ Վարշավյան համաձայնագրի մասն էր կազմում։ Սառը պատերազմի տարիներին նման ընտանեկան կապերը չէին խթանում կարիերայի զարգացմանը։ Ես հասկացա, որ չեմ կարողանա առաջադիմել այդ բնագավառում։ Ես դուրս եկա զինվորական կառույցներից եւ սկսեցի աշխատել նավթաքիմիական ոլորտում։ Սերժ Չուրուկի կարիերայի սրընթաց վերելքը սկսվեց դեռևս ExxonMobil տրանսազգային նավթային կորպորացիայում աշխատելու տարիներին։ Արդյունավետ եղավ նաև Ron Powlens քիմիական դեղագործական կոնցեռնում նրա աշխատանքը։ Հեռանալով այդ ընկերության կառավարչի պաշտոնից 1990 թվականին նա համաձայնվեց ստանձնել նավթարդյունահանման ծավալներով աշխարհում 4-րդ տեղը զբաղեցնող Total ընկերության ղեկը։ Նրա տնօրինության տակ 130 երկրում աշխատում էր գրեթե 150,000 մարդ։ Վերակազմավորելով բիզնեսի կառավարումը Չուրուկը զգալիորեն ավելացրեց ընկերության եկամուտները։ 1995 թվականին Սերժ Չուրուկը տեղափոխվեց Alcatel։ Նախագահ եւ գործադիր տնօրեն նրա նշանակվելուց հետո Alcatel-ը կորուստներով աշխատող եվրոպական ընկերությունից դարձավ հեռահաղորդակցության համաշխարհային առաջատարներից մեկը։ Հեղինակավոր գործարար պարբերականները նկարագրելով Չուրուկի հաջողությունները անվանում էին նրան գերրացիոնալ ղեկավար եւ բիզնեսի աշխարհի հեղափոխական։ Թերթերը ընդգծում էին նրա զարմանալի անալիտիկ կարողություններ, նորամուծություններ նախաձեռնելու ունակությունը։ 2008 թվականի հոկտեմբերին Սերժ Չուրուկը հրաժարական տվեց բոլոր պաշտոններից եւ անցավ խորհրդատվական աշխատանքի։ 2012 թվականին նշանակվեց Ռուսաստանի ամենաշահութաբեր ձեռնարկություններից մեկը համարվող AFK Sistema ֆինանսա-արդյունաբերական խմբի վարչական խորհրդի անդամ։ Բիզնեսի կառավարման ոլորտում արտակարգ փորձառություն ձեռք բերեցի ExxonMobil նավթարդյունաբերական ընկերությունում։ Այնտեղ 16 տարի աշխատեցի։ Ընդ որում ամեն 2 տարին մեկ գործից բնույթը փոխվում էր։ Դա հատուկ էր արվում, որ հեռանկարային մենեջերները կարողանան ճանաչել բիզնեսը բոլոր կողմերից։ Աշխատանքի բերումով շատ եմ շրջագայել։ Ապրել եմ Միացյալ Նահանգներում։ Ասում են կառավարման իմ ոճը չափազանց ամերիկյան է, միգուցե, բայց ես ապրել եւ աշխատել եմ նաեւ Նիդերլանդներում, եւ բիզնեսի հանդեպ հոլանդացիների մոտեցումներն էլ ինձ հետաքրքիր էին թվում։ Բոլորից լավագույնն էի փորձում վերցնել։ Նավթարդյունաբերական ոլորտից բացի մասնագիտացել եմ նաեւ դեղագործական արդյունաբերության մեջ։ Ռոնապուլենք քիմիական դեղագործական կորպորացիայում էլ եմ բարձր պաշտոններ զբաղեցրել։ Հետագայում այնքան հաճախ սկսեցի փոխել ընկերությունները, ասես Ֆրանսիայի արդյունաբերության հրշեջ փրկարարը լինեի։ Այսինքն ինձ հրավիրում էին ղեկավարել ձեռնարկություններ, որոնց կառավարման գործում լուրջ խնդիրներ են առաջացել։ Դուք ճգնաժամային փայլուն մենեջերի համբավ ունեք, այսինքն ձեզ առաջարկում էին ղեկավարել հենց այն ընկերությունները, որոնք անկում էին ունենում, եւ տարիներ անց, ամիսներ անգամ անց բոլորովին այլ վիճակ էր ձևավորվում ձեր շնորհիվ։ Ինչպես եք դուք կարողանում անկում ունեցող ընկերությունը ոտքի կանգնեցնել եւ շահութաբեր դարձնել։ Այո, նման փորձեր բազմիցս եմ ունեցել։ Հենց ընկերությունները անդունդի եզրին էին հայտնվում, իմ մասին էին հիշում։ Որպես գործադիր տնօրեն, ընկերությունները ճգնաժամից հանելու ողջ պատասխանատվությունը ես էի կրում։ Բազմաթիվ սնանկացող մեծ ձեռնարկություններ եմ ոտքի կանգնեցրել։ Ինձ հաճախ հրավիրում էին ղեկավարելու ձեռնարկություններ, որոնց փրկելու համար պետությունը դրանք պետականացնում էր։ Չգիտեմ, արժե ասել, թե ոչ, բայց իմ կարծիքով պետությունը չի կարող լավ բիզնես կառավարիչ լինել։ Մասնավոր ձեռքերում ցանկացած գործ առավել ճկուն է, բայց մասնավոր մեծ ընկերություններն էլ երբեմն սնանկանում են։ Ինձ մի անգամ առաջարկել էին ստանձնել մեռնող մի մեծ ձեռնարկության ղեկավարումը։ Այն ավելի քան 20,000 աշխատող ուներ։ Մարդիկ գործազուրկ էին մնալու։ Բարեբախտաբար իմ եւ իմ թիմի ջանքերի շնորհիվ ի զարմանս բոլորի ձեռնարկությունը շատ արագ ոտքի կանգնեց։ Աշխատողներից ոչ մեկը գործից չազատվեց։ Ոչ ոք չհասկացավ, թե ինչպես դա մեզ հաջողվեց։ Ճգնաժամային մենեջերի իմ համբավը հաշվի առնելով, կառավարությունը ինձ առաջարկեց ստանձնել Total պետական նավթային ընկերության ղեկավարի դերը։ Ես ինքս շատ էի զարմացել։ Հավատս անգամ չէր գալիս, որ ես, ներգաղթյալ հայերի որդիս, կարող եմ դառնալ համաշխարհային նավթարդյունաբերության գիգանտներից մեկի ղեկավարը։ Total-ը այդ տարիներին լուրջ խնդիրներ ուներ, բայց ես չէի պատկերացնում, թե որքան լուրջ են այդ խնդիրները։ Ինձնից դա թաքցրել էին։ Եթե իմանայի, չէի համաձայնի։ 6 տարի անց խնդիրը այլևս չկար։ Total-ը իր հզորությամբ
դարձավ երրորդը համաշխարհային լիդերների շարքում։ Մտադիր էի տոտալով եզրափակել բիզնես կառավարիչի իմ կարիերան, հոգնել էի, հանգստանալ էի ուզում։ Բայց մի օր ինձ մոտ եկան մի քանի ազդեցիկ եւ չափազանց հարուստ կապիտալիստներ, որոնք մի առաջարկ արեցին, որից ես չկարողացա հրաժարվել։ Ես դարձա Alcatel ընկերության նախագահը եւ գլխավոր գործադիր տնօրենը։ Alcatel ընկերությունը հեռահաղորդակցության ոլորտի առաջատարներից մեկն է, մրցակցելով Ericsson-ի եւ Motorola-ի հետ, իր ուրույն տեղն է գտել շուկայում շարժական հեռախոսակապի հիմքում ընկած ժամանակին հեղափոխական համարվող տեխնոլոգիաների շնորհիվ։ Alcatel-ը աշխատում է աշխարհի գրեթե 140 երկրում։ Ընկերությունը առավել հայտնի դարձավ որպես բջջային հեռախոսների արտադրող, թեև այժմ Alcatel բրենդի ներքո հեռախոսներ արտադրելու իրավունքը չինական արդյունաբերողներին է պատկանում։ Ընկերության պատմությունը միավորումների եւ կլանումների մի մեծ շարք է։ 1985-ին Alcatel-ը կլանեց Thomson Telecommunications ընկերությունը։ 2006-ին միավորվեց իր վաղեմի մրցակից Lucent Technologies ամերիկյան կորպորացիայի հետ։ Միավորված ընկերությունը կոչվեց Alcatel Lucent։ Այն ղեկավարելու պարտականությունը դրվեց Սերժ Չուրուկի վրա, թեև ի սկզբանե ամերիկացիները իրենց տեխնացուին էին առաջ քաշում։ Նրա առաջնորդած թիմը բաղկացած էր 80,000 հոգուց։ Ձեռնարկության տարեկան շրջանառությունը 19 միլիարդ եվրոյի էր հասնում։ Նախագահի եւ գործադիր տնօրենի պաշտոններից Չուրուկի հեռանալուց հետո Alcatel-ում ճգնաժամը կրկին սրվեց։ Ընկերությունը զգում է Սերժ Չուրուկի նման ճգնաժամային փորձառու մենեջերների կարիքը։ Alcatel-ը շատ լուրջ ընկերություն է։ Այն մասնագիտանում է հեռահաղորդակցային բարձր տեխնոլոգիաների ոլորտում։ Իր ծավալած գործունեությունը բավականին ծանր ու բարդ է։ Նախքան բարձր տեխնոլոգիաներին անցնելը, Alcatel-ն ամեն տեսակի բիզնեսով էլ զբաղվել է, էլ գինու արտադրությամբ, էլ թերթերի տպագրությամբ։ Մի իրական խառնաշփոթ է եղել։ Այժմ Alcatel-ը իր ոլորտում առաջատարներից մեկն է, թեև որոշ խնդիրների հետ ենք բախվել։ Այն հեռահաղորդակցման տեխնոլոգիաների բնագավառում աշխարհում երկրորդ տեղն է գրավում։ Երևի գիտեք, որ ADSL ինտերնետ մոդեմները Alcatel-ն է ստեղծել։ Դա տեխնոլոգիական հեղափոխություն էր։ Ներկայումս այդ մոդեմները լայն տարածում ունեն։ Հայաստանում եւս այն հանդիսանում է ինտերնետ ցանցերի հիմքը։ Իսկ ճիշտ են ասում, որ Alcatel-ի հիմնադիրը նույնպես մեր հայրենակիցն է եղել։ Pierre Azarian, եթե չեմ սխալվում։ Azarian, oui. Le fondateur de ce qui était devenu Alcatel. Այո, Alcatel-ի հիմնադիրը ազգությամբ հայ Pierre Azarianն է։ Սկզբում նրա հիմնած ձեռնարկությունը շատ փոքր է եղել։ Մանր էլեկտրատեխնիկական սարքեր, կոնդենսատորներ, էլեկտրական փոխարկիչներ էր արտադրում, սակայն հետագայում ձեռնարկությունը բարգավաճեց, որից հետո նա իր տեղը գործընկերոջը զիջեց։ Եվ երբ Alcatel-ում մարդիկ իմանում էին իմ ազգությունը, ասում էին, ահա, նորից հայերը վերադարձան։ Այսինքն Alcatel-ի հայկական ավանդույթները շարունակվեցին։ Oui, si on peut dire. Cela étant dit, bon, Alcatel. Այո, հենց այդպես էլ ստացվեց։ Ավանդույթները շարունակվեցին։ Պիեր կամ Պետրոս Ազարյանը ծնվել է Քահիրեում հայկական ընտանիքում։ Նրա հայրը հարուստ վաճառական էր։ Ազարյանները Եգիպտոսի քրիստոնյա համայնքի վերնախավի հայտնի ներկայացուցիչներ էին եղել։ Նրանք Քահիրե Կոնստանտինապոլսից են տեղափոխվել։ Ազարյանների տոհմից է նաև Պոլսի հայոց պատրիարք Ստեփանոսը։ Պետրոսը փայլուն կրթություն էր ստացել Փարիզում, ուր նրան սկսեցին անվանել Պիեր Ազարիա։ Չնայած Պետրոսը թատրոնի հանդեպ մեծ սեր ուներ, ինժեներ դարձավ։ Նկատելով շնորհալի հայ երիտասարդի ունակությունները, 1884 թվականին նրան նշանակեցին L'Electrique de Rouen ընկերության տնօրեն։ Նրա ղեկավարության ներքո ընկերությունը արագ զարգացավ եւ դարձավ Ֆրանսիայում էլեկտրոէներգիայի խոշորագույն արտադրողներից մեկը։ Ազարյանի ջանքերի շնորհիվ բաժանորդների թիվը 7 տարվա ընթացքում 305-ից հասավ 80,000-ի։ 1898 թվականին Պիեր Ազարյանը Էլզասում հիմնադրեց 10 միլիոն ֆրանկ կանոնադրական կապիտալ ունեցող կոմպանիի General d'Electricity ձեռնարկությունը։ Հենց այդ ընկերությունն է, որ տասնամյակներ անց վերանվանվեց եւ կոչվեց Alcatel։ 20-րդ դարաշրջանում ամբիցիոզ հայորդին մեծ դժվարությամբ դիմանալով այդպիսի հզոր մրցակիցների ճնշմանը, ինչպիսիք են Siemens-ը եւ General Electric-ը, որոշում է մասնագիտանալ էլեկտրոտեխնիկայի արտադրության գործում։ Եվ չի սխալվում։ 1925 թվականին Ազարյանին հաջողվում է կլանել մի շարք մրցակից ընկերությունների, ինչից հետո նա որոշում է հեռանալ բոլոր պաշտոններից։ Պիեր Ազարյան մահացավ Փարիզում 1953 թվականին։
Պարոն Չուրուկ, դուք միայն գործադիր տնօրեն եւ նախագահն էիք Alcatel-ում, թե նաեւ բաժնետոմսերի ինչ-որ մի մաս էիք վերահսկում։ J'ai appris mon métier, ce qu'on appelle sur le Ոչ, tas. միշտ էլ գործադիր տնօրեն եմ եղել բոլոր ընկերություններում։ Ոչ մոբիլի, ոչ տոտալի, ոչ էլ Alcatel-ի սեփականատերը բնականաբար չեմ եղել։ Իմ գործը բիզնեսը կառավարելն է։ Դա վատ չի վարձատրվում, ուստի սեփական բիզնես ունենալու մասին մտածելու առիթներ չեմ ունեցել։ Ես բախտ եմ ունեցել շրջապատված լինել տաղանդավոր եւ փորձառու մենեջերների հրաշալի թիմով, որը ամենուր ինձ հետ էր։ Գործընկերներս ինձ հետ միասին տեղափոխվում էին, երբ ես մի սնանկացող կորպորացիայից մյուսն էի տեղափոխվում։ Երբ նոր աշխատանք էի սկսում ճգնաժամի մեջ հայտնված ընկերությունում, գիտեի, որ կարող եմ լիովին վստահել նրանց։ Միասին մենք սարեր էինք շուռ տալիս։ Ես խորհուրդ եմ տալիս նոր սկսնակ ձեռնարկատերերին եւ մենեջերներին հենց սկզբից հավաքել իրենց հարազատ եւ ուժեղ մի թիմ, որովհետեւ շատ հազվադեպ է պատահում, երբ ձեռնարկատերը միայնակ կարողանում է ինչ-որ բանի հասնել։ Իսկ եթե հաջողվում է ձևավորել միմյանց վստահող 4-5 հոգանոց փոքրիկ թիմ, սարեր շրջելը շատ ավելի հեշտ է լինում։ Պարոն Չուրուկ, դուք ղեկավարում եք Alcatel-ը հենց այն տարիներին, երբ այդ ընկերությունը ներկայացավ հայաստանյան շուկայում։ Դա վստահ եմ ձեր ձեռքի գործն էր։ Essayer de faire quelque chose pour la Ես միշտ ցանկացել եմ ինչ-որ բան անել Հայաստանի համար։ Գիտակցում եմ, որ այն ինչ ես արեցի, փոքր-ինչ ուշացումով եղավ, սակայն ինձ հաջողվեց եւ իմ նախաձեռնությամբ Alcatel-ը եկավ Հայաստան, ինչը դրական ազդեց երկրի տնտեսության վրա։ Իհարկե կցանկանայի ավելին տեսնել։ Alcatel-ը կարող էր Հայաստանում ավելին անել, բայց իմ սպասումները չարդարացան։ Վերջերս իմ նախաձեռնությամբ մի խումբ ֆրանսիացի ձեռնարկատերեր եկան Հայաստան, երկրի ներդրումային դաշտը ուսումնասիրելու։ Պատվիրակության կազմում 17 ճանաչված հայտնի ընկերությունների ղեկավարներ էին։ Հրաշալի ընդունելություն եղավ նախագահի եւ կաթողիկոսի կողմից։ Ֆրանսիացի գործարարները շատ տպավորված էին։ Նրանք ինձ հարցնում էին, թե արդյոք հեռանկարային է Հայաստանում ներդրումային ծրագրեր իրականացնելը։ Ես հավաստիացնում էի, որ դա կարող է շատ հետաքրքիր լինել։ Ես ինքս էլ սկսել եմ արդեն մտածել այն մասին, թե ինչպես կարող եմ օգնել հայրենիքիս։ Կանեմ դա։ Իհարկե, եթե հնարավորություններս թույլ տան։ Տեսնենք, թե ինչպես կստացվի։ Գիտակցում եմ, որ դա այդքան էլ հեշտ չէ։ Ես հասկացա մի բան։ Իմ նման բոլոր սփյուռքահայերը պետք է առաջին հերթին փորձեն Հայաստանում նոր աշխատատեղեր բացել։ Հայաստանում շատերը կարծում են, թե ֆրանսահայ համայնքը հարուստ է միայն մշակույթի գործիչներով, երգիչներով, կոմպոզիտորներով, ռեժիսորներով, դերասաններով, սակայն Ֆրանսիայում ծագումով հայ բազմաթիվ խոշոր արդյունաբերողներ, գործարարներ եւ մենեջերներ կան։ Նրանք պատրաստ են օգնել Հայաստանին։ Ֆրանսիահայերից շատերն են առաջադիմել բիզնեսում եւ կառավարման հարցերում։ Day Energies ընկերության հիմնադիր Ժակ Դերմենջյանը օրինակ երկար տարիներ համակարգում էր եվրոպական խոշորագույն գազային կորպորացիայի Gaz de France-ի միջազգային զարգացման ծրագրերը։ Նա Gaz de France International-ի նախագահն է եղել մինչ ընկերության լուծարումը։ Այժմ մասնագիտանում է վերականգնվող էներգետիկայի զարգացման խնդիրներում։ Դերմենջյանը ղեկավարել է Ֆրանսիայի գազային ընկերակցությունը, Ֆրանսիայի միջազգային առևտրաարդյունաբերական պալատի գործադիր կոմիտեի փոխնախագահն է։ Հայտնի դեմք է նաև Ժան-Ժակ Դամլամյանը։ Նա զբաղեցրել է France Telecom ընկերության առաջին փոխնախագահի պաշտոնը։ Ժամանակին հենց նրա ղեկավարությամբ է գործադրվել GSM ցանցերի համար ստեղծված ծրագիրը։ Նա է պատասխանատվություն կրել գերարագ ինտերնետային կապի ներմուծման նախագծի համար։ Այժմ France Telecom-ի նախագահի ավագ խորհրդականն է։ Արբանյակային կապի միջազգային կազմակերպության խորհրդի նախագահն է։ Orange Armenia ընկերության խորհրդի անդամ։ Օդեսեն նահանգի խորհրդի նախագահ ազգային ժողովի падգամավոր արդյունաբերության նախկին նախարար Պատրիկ Դևեչյանը ոչ միայն ազդեցիկ քաղաքական գործիչ է, այլ նաև փորձառու մենեջեր։ Նա ղեկավարել է Եփաթ պետական կոնցեռնը, որը կառավարում է Փարիզյան Արվարձանում գտնվող Defense գերշահութաբեր բիզնես կենտրոնը։ Նրա տնօրինած ընկերության տարեկան բյուջեն 1 միլիարդ եվրոից ավել է։ Կոնցեռնի ղեկավարի պաշտոնը զբաղեցնելու համար պայքարում Դևեչյանի հետ ժամանակին մրցակցել է նախագահ Սարկոզիի որդին Ժակը։ Տեքստիլային հայտնի կայսրության հիմնադիր Ալեն Մանուկյանը նորաձևության բիզնեսից հեռանալուց հետո կենտրոնացավ development-ում ներդրումներ կատարելու գործում։ Նա Ֆրանսիայի հարավում անշարժ գույքով զբաղվող խոշորագույն գործարարներից է։ Մանուկյանի ղեկավարած Financier Sachs ընկերությունը 5 քաղաքների պատմական կենտրոնները վերանորոգելու պետական մեծ պատվերներ է կատարում։
Ֆրանսիայում բոլորին է ծանոթ Պետրոսյան բրենդը։ Դրա ներկայիս սեփականատեր Արմեն Պետրոսյանը ընտանեկան բիզնեսի երրորդ սերնդի ներկայացուցիչն է։ Մասնագիտանում է սև խավիարի եւ կարմիր ձկան Եվրոպա ներմուծելու ու մշակման գործում։ Աշխարհում արտադրվող եւ արտահանվող խավիարի 15%-ը նրա ղեկավարած ընկերությունն է վերահսկում։ Արմեն Պետրոսյանը խավիարի ներմուծող արտահանողների միջազգային ընկերության նախագահն է։ Որքան գիտեմ, այժմ դուք Ռուսաստանում եք աշխատում, Մոսկվայի խոշորագույն տեխնոլոգիական ընկերություններից մեկի համար։ Ինչով եք կոնկրետ զբաղվում։ Il y a une entreprise classique. Այո, շատ խոշոր ընկերություն է։ Դասական ոճի կառավարում ունի գործադիր տնօրեն, վարչական խորհուրդ, մենեջմենթի թիմ։ Վարչական խորհրդի բոլոր անդամները դրսից են հրավիրված, արտասահմանցիներ են, այսինքն բացարձակապես անկախ են տնօրինությունից։ Ես հենց այդ ատյանի 7 անդամներից մեկն եմ։ Մեր մեջ կա եւս մեկ հայ։ Մենք լիազորված ենք ընկերության ռազմավարության վերաբերյալ որոշումներ կայացնել, իսկ տնօրենները այդ որոշումները կատարում են։ Այս նոր պաշտոնում ինձ անսովոր եմ զգում, քանի որ ես սովոր եմ միշտ ինքս ղեկավարել, կառավարել, բայց ժամանակ առ ժամանակ հանգստանալն էլ վատ չի։ Գիտակցում եմ, որ երբեմն անհրաժեշտ է կանգ առնել, շունչ քաշելու եւ արածը վերլուծելու համար։ Կարծում եմ, ձեր այս հանգիստը երկար չի տևի։ Oui, j'ai pris de mauvaises. Այո, ես պատրաստ եմ միշտ աշխատել, սակայն երևի ժամանակն է փոխել աշխատանքային տեմպը։ Տարիքս արդեն այն չէ։ Անհրաժեշտ է երիտասարդներին էլ ինքնադրսևորելու հնարավորություն տալ։ Հայաստանում բազմաթիվ տաղանդավոր եւ գրագետ երիտասարդների եմ հանդիպել։ Նրանց առջեւ բոլոր հորիզոնները բաց են։ Ես նրանց հաջողություն եմ մաղթում։ Ես գիտեմ, որ դուք կապ եք պահպանում նաեւ Ռուսաստանի հայ համայնքի ղեկավարների հետ, եւ որ ռուսաստանցի սենատոր Արտուր Չիլինգարովը ձեր հերո ազգականն է։ Ընդ որում նա իր հետ հանդիպման ժամանակ խնդրել էր, որ ես փոխանցեմ ձեզ նրա բարևը, փոխանցում եմ, կատարում եմ իմ խոստումը։ Մենք Սերժի հետ մտերմացանք, երբ նրա ղեկավարած Alcatel-ը եւ Total ընկերությունները ռուսաստանյան շուկա մտան եւ Մոսկվայում ներկայացուցիչներ հիմնեցին։ Այժմ մեր երեխաներն էլ են ընկերություն անում։ Սերժին երբ տեսնես, բարևներս փոխանցիր։ Նա իմ բոլոր ծնունդներին, տարբեր միջոցառումներին ներկա է լինում։ Ձեր ինչն է Չիլինգարովը։ Մենք պատահաբար ենք հանդիպել Մոսկվայում մի ընդունելության ժամանակ։ Երբ ինձ իրեն ներկայացրին, ասացին ծանոթացեք, պարոն Չիլինգարովն է, նրա իսկական ազգանունը Չիլինգարյանց է։ Ինձ դա հետաքրքրեց, քանի որ մորս ազգանունը նույնպես Չիլինգարյանց է։ Սկսեցինք Արթուրի հետ միասին փորփրել մեր տոհմածառի արմատները։ Ցավոք այդպես էլ ընդհանուր անուններ չգտանք, բայց միևնույնն է որոշեցինք, որ այդ օրվանից եղբորպես ենք լինելու։ Նա միշտ ամենուր ասում է, որ ես նրա պապի եղբոր թոռն եմ։ Կարևոր չէ այդպես է թե ոչ, կարևոր է, որ միմյանց ազգականների պես ենք ընդունում։ Դե ի վերջո բոլոր հայերն էլ հարազատ են, բոլոր հայերն էլ ազգական են եւ ուրախանում են միմյանց հաջողություններով, ինչպես մենք բոլորս ենք ուրախանում ձեր հաջողություններով։ Շնորհակալություն ձեզ։ Շատ շնորհակալ եմ։